Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Արմենակ Աբրահամյան, Արեմեդյան Հայաստանի Հանրապետության 2018 թվականի պատգամավորական ընտրություններու տեխնաձու, Արցախի նախագահը շարք նշանակումներ կատարած է, Գրիգորի Մարտիրոսյանը պետնախարար է, Էկվադորացի քաղաքագետ և բանաստեղծը դարձավ ՄԱԳ-ի գլխավոր համակոմարի 4-րդ գին նախագահը, Եվրոմիություն Հայաստան հարաբերությունները նոր բարձունքի վրա, Եվրոպական միության զեկույցը, Թուրքիո օդուժը հրթիրագործած է հյուսիսային Իրաքը, բնապահպանները Վանալիջի պահպանության համար գպայքարին։ Արմենակ Աբրահամյանը Արեմեդյան Հայաստանի 2018 թվականի պատգամավորական ընտրություններուն համար առաջադրած է իր տեխնազությունը։ Արմենակ Աբրահամյանը պրոֆեսոր հայ ջամպա հայկական մարդարվեստի վարպետ է, արմատներով Գարինեն և Սեպասիայեն։ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության հիմնադիրն է։ 2014 թվականին 5 տարի ժամկետով ընտրված է որպես Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ, Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներուն կողմէ։ Արցախի նախագահ Պակո Սահակյանը հունիս 6-ին ստորագրած է շարք հրամանակիրներ։ Արցախի Հանրապետության նախագահի աշխատագազմի տեղեկատվության գլխավոր վարչութենն կդեղեկացնեն, որ համացայն հրամանակիրներուն Արայիկ Հարությունյանն ազատված է Արցախի Հանրապետության Պետական նախարարի պաշտոնեն իր թիմումին համացայն։ Գրիգորի Մարտիրոսյանը նշանակված է Արցախի Հանրապետության Պետական նախարար, Արթուր Հարությունյանը Արցախի Հանրապետության ֆինանսներու նախարար, Քնթաբեթ Սամուել Շահրամանյանը նշանակված է Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրեն, իսկ Քնթաբեթ Իգոր Գրիգորյանը նշանակված է Արցախի Հանրապետության ոստիկանության պետ։ Նույն օրը նախագահ Սահակյանն այցելած է ազգային անվտանգության ծառայություն և աշխատագիտներուն ներկայացուցած է համագարկի նոր ղեկավարին, մաղթելով անոր արդյունավետ աշխատանք։ Երկրի ղեկավարը շնորհակալություն հայտնած է Արշավիր Ղարամյանին և Գագիկ Սարգսյանին երկարամյա ծառայության համար, անոնց մաղթելով հաջողություններ։ ՄԱԳ-ի գլխավոր համակոմարի 73-րդ նստաշրջանի նախագահ ընտրվեցավ Էկվադորի արտաքին գործոց նախարար Մարիա Ֆերնանդա Էսպինոզա Կարցեզը։ Համակոմարի պատմության ընթացքին այս պաշտոնը 4-րդ անգամ գին մգվար է 2006 թվականին սկսյալ։ Էսպինոզան 128 կոմցայնով ընտրվեցավ նախագահ։ Իր ելույթին Էսպինոզան շեշտեց, որ իր նախագահության ընթացքին պիտի վարե բաց թուրերու քաղաքականություն և պիտի գործե որպես անկողմնակալ, իրադես և բաց միջնորդ։ ՄԱԳ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Կուդերշեն իր շնորհավորական ուղերձով Էսպինոզան ներկայացուց որպես սպորտսարու, թիվանաքետ և քաղաքական գործիչ, ով կհասկանա համաշխարհային ընթացիկ մարտահրավերներուն թիմակայելու ընթացքին համագործակցության կարևորությունը։ Արեմեդյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը շնորհավոր է Մարիա Ֆերնանդա Էսպինոզա Կարցեզին, ՄԱԳ-ի գլխավոր համակոմարի 73-րդ նստաշրջանի նախագահ ընտրվելու առիթով։ Եվրոմիություն Հայաստան հարաբերություններուն մեջ 2015 թվականի հունվարին արձանագրված է սկալի զարգացում։ Երկոմ գործընկերության նոր համացայնակերին շուրջ բանակցությունները և անոր պայմանական գիրարման մեջ մտնելը, ինչպես նաև գործընկերության առաջնահերթություններու ամփոփումը, որտեղի ունեցավ 2018 թվականի փետրվարին, նպաստած են այդ հաջողության։ Ինչպես westernarmenia.tv.com-ին տեղեկացուցին Հայաստանի մեջ Եվրոմիություն պատվիրակութենեն, այսօր մասին նշված է Եվրոպական միության նոր զեկույցին մեջ։ Զեկույցը լույս տեսած է հունիս 6-ին Եվրոմիություն Հայաստան գործընկերության խորհրդի 2018 թվականի հունիս 21-ին Գայանալիք Անտրանիկ նիստին ընդառաջ և կներկայացնե վերլուծում Հայաստանի մեջ։ Ինչպես նաև Եվրոմիություն Հայաստան հարաբերությունները ներս վերջին 2.5 տարիներուն դեղի ունեցող զարգացումներուն վերաբերյալ։ Հունիս 5-ին Թուրքիո զինված ուժերուն պատկանող գործանիչները հրթիրագործած են հյուսիսային Իրաքի մեջ գտնվող քյուրդ զինյալներու թիրքերը։ Հրթիրագործած են մասնավորապես հյուսիսային Իրաքի, Քանդիլ, Հակուրկ, Քարա, Մեդինա, Զաբ, Ավաշին Փասյան շրջանները, մեկնաբանելով Թուրքիայեն հնչող հայտարարությունները, ըստ որոնց թրքական զինյալ ուժերը ամեն բահ կրնան ռազմական գործողություն նախաձեռնել Իրաքյան Քանդիլի դեմ, Իրաքի վարչապետ Հայդեր Ալ Աբադին շեշտած է, որ նմանօրինակ հայտարարությունները թուրքի իշխանությունները կօգտագործեն երկրի նախագահական ու խորհրդարանական ընտրություններին առաջ լայն զանգվածներու աջակցությունը շահելու նպատակով։ Իրաքի վարչապետն ընդգծած է, որ իրենք թույլ չեն դար Իրաքի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նմանօրինակ խախտման։ Իրաքի ինքնիշխանությունը խախտող որևէ գործողություն մեզի համար անընդունելի է, հայտարարած է Աբադին։ Արեմեդյան Հայաստանի շարք բնապահպաններ 13,881 ստորագրություն հավաքելով թիմաձեն իշխանություններուն։
վանալիջի փնաբանական խնդիրները լուծելու բանջով։ Այսօր մասին հաղորդե onehaber.com գայքը։ Մասնակետները գտնեն, որ վանի մեջ օդի եւ ջրի աղտոտվածության, լողապներու օրինական տարածքները հստակեցնելու բացակայության եւ շարքմա այլ խնդիրները կվգայեն, որ վանալիջը չարժանանար բացատ ուշադրության։ Հիշեցնենք, որ ամիսներ առաջ հայտնի դարձած էր, որ Արեմեդյան Հայաստանի մեջ գտնվող Վանալիջին մոտ լողափի այցելուներուն համար նախատեսած հանդերձարանն ու հանրային զուգարանը ուղագի գառուցված են հայկական քերազմանադան տարածքին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ֆիդայիների ստեղծագործությունը հայ երկու բարի մարդուկ համույթի կատարմամբ։ Ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության վարչական գայթեչեն։ Մնացեք խաղությամբ։